Հարգելի գործընկերներ, ես ներկայացնում Հաշվիչ հանձնախմբի 3-րդ արձանագրությունը ազգային ժողովի նախագահի ընտրության քվեարկության արդյունքների վերաբերյալ։ Ազգային ժողովի Հաշվիչ հանձնախմբը նախագահությամբ Վահագն Հովակիմյանի, քարտուղարությամբ Արփինե Դավայանի անդամներ Գաբրիելյանի, Պողոսյանի, Կարապետյանի, Իսայանի և Կոստանյանի արձանագրում է։ Ազգային ժողովի նախագահի պաշտոնում ընտրվելու համար առաջադրվել է Արարատ Միրզոյան թեկնածությունը։ Նրա ազգանունը ընդգրկվել է գաղտնի քվեարկության քվեաթերթիկում։ Ազգային ժողովի 132 պատգամավորներից քվեարկությանը մասնակցել են 132-ը։ Բացելով գաղտնի քվեարկության քվեատուփը, ժամանակավոր Հաշվիչ հանձնախումբը պարզեց. քվեատուփում առկա էր 132 քվեաթերթիկ, որոնցից անվավեր է ճանաչվել 1-ը։ Ձայները բաշվել են հետևյալ կերպ. Արարատ Միրզոյան կողմ 131, դեմ 0։ Հարգելի գործընկերներ, այսպիսով ազգային ժողովի նախագահ ընտրվել պարոն Արարատ Միրզոյանը։